YouTube-յան տեսանյութերի նոր ալիքը DJ Bauer-ի Harlem Shake երգի հնչյունների տակ պարողների է պատկերում աշխարի տարբեր վայրերում։ Վաշինգտոնում Jordan Paradise Bar-ի եւ Մարզանքի ստուդիան Facebook-ի միջոցով կազմակերպել է Harlem Shake Bar-ի միջոցառում համաշխարային մասնակցությամբ։ Փետրվարի սկզբին 5 ավստրալիացի դերահասներ առաջինն էին, որ YouTube-ում տեղադրեցին Harlem Shake-ի տեսանյութը ավելի ճանաչված տարբերակ ստեղծելով, երբ պարողը սկզբում տեսվում է իր շուրջ եղած մարդկանց կողմից, իսկ այնուհետև բոլորը միանում են նրան։ Ըստ YouTube-ի, փետրվարին վերբեռնվել է ավելի քան 1000 տարբերակ, գրավելով ավելի քան 175 միլիոն դիտորդ։ Առավել հայտնի տեսանյութերը պատկերում են Ջորջիայի համալսարանից սուզորդներին, Նորվեգիայի զինվորականներին, լրատվական ընկերության աշխատակիցներին և կատակերգ Filthy Frank-ին Harlem Shake բարելիս։ Շատերը կարծում են, որ Harlem Shake-ի այդչափ նմանակումները ի վերջո կհոգնեցնեն մարդկանց։ Սակայն Jordan Paradise Studio-ից Rania Jazirin հուսով է, որ այս ամենը շուտ չի վերջանա։ Իսկ Վաշինգտոնում այս պարողները վկայում են, որ դեռևս ուշ չէ Harlem Shake Bar-ին միանալու համար, քանի որ պատրաստում են իրենց տեսանյութը տարածել ինտերնետում, հուսալով, որ ձեռք կբերեն YouTube-յան հանրահայտություն։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։